Արևային էներգիան կայուն ու երկարաժամկետ եկամուտ ստանալու իրական աղբյուր եւ խոսքը միայն կոմունալ վճարների կրճատման մասին չէ։ Amber Capital-ի կողմից կառավարվող Solis ընկերությունը թողարկել է 2 միլիոն դոլար անվանական ծավալով պարտատոմսեր։ Դրանք մինչև հուլիսի 30-ը ներառյալ հրապարակային առաջարկի միջոցով տեղաբաշխում է Ամերիաբանկը։ Դոլարային պարտատոմսեր են, 4 տարեկան, եռամսյակային արժեկտրոնային վճարումներով, տարեկան 8% եկամտաբերությամբ եւ ընդհանուր 2 միլիոն դոլար ծավալով։ Solis-ը գործում է բացառապես արևային էներգիայի արտադրության ոլորտում, վերականգնվող էներգետիկայի ոլորտի առաջատար հարթակներից է Հայաստանում, տարեկան 64 գիգավաթ ժամ էլեկտրաէներգիայի արտադրությամբ։ Դա բավարարում է ավելի քան 23500 տնային տնտեսության կարիք եւ զգալիորեն մեղմում է շրջակա միջավայրի վրա բացասական ազդեցությունը։ Ընկերության միակ բաժնետերն ու վերջնական վերահսկողը Եվրամիություն Հայաստան ՓՄԶ հիմնադրամն է, որը Հայաստանի առաջին ինստիտուցիոնալ բաժնեմասնակցային ֆոնդն է։ Սկսած 20 թվականից մենք ներդրումներ ենք իրականացրել տարբեր կայաններում եւ այսօրվա դրությամբ ունենք 34 մեգավատ շահագործվող կայաններ, որոնք գտնվում են Հայաստանի 3 մարզերում, ընդհանուր առմամբ 7 կայան է գործող, համակարգային կանյաններ են, որոնք էլեկտրաէներգիան մատակարարում են Հայաստանի էներգոհամակարգին։ Գրեթե ամեն տարի մենք կառուցել ենք նոր կայան, աճել ենք նաև ոչ օրգանիկ, այսինքն գնել ենք գործող կայաններ, որոշ կայաններ վերազինել ենք, բարձրացրել ենք արդյունավետությունը թե արտադրական, թե որակի առումով։ Solis ընկերության դրամական հոսքերի բարձր կանխատեսելիությունը պայմանավորված է էներգիայի վաճառքի երաշխավորված պայմանագրերով, ինչը նաև կայունություն է ապահովում և նվազագույնի հասցնում ներդրումային ռիսկերը։ Միջազգային շուկայի տատանողականության ֆոնին այս թողարկումը կայուն ու ցածր ռիսկային ներդրման հնարավորություն է, հատկապես նրանց համար, ովքեր ունեն դոլարային խնայողություններ։ Այսինքն այն ներդրողը, որը կարևորում է այս անորոշ պայմաններում ոչ ռիսկային, բայց համեմատաբար բարձր եկամտաբերությամբ ներդրումը, իրենց համար սա շատ լավ հնարավորություն կլինի, հատկապես եթե ունեն արտարժութային խնայողություններ դոլարի տեսքով։ Ընկերությունը կառավարվում է Հայաստանի առաջատար մասնավոր բաժնեմասնակցային ֆոնդի կառավարչի Amber Capital-ի կողմից եւ վերահսկվում է այնպիսի բաժնետերերի կողմից, ինչպիսին են Վերակառուցման եւ Զարգացման Եվրոպական բանկը, մեր կենսաթոշակային ֆոնդերի կառավարիչները եւ այլն, ինչն ապահովում է կորպորատիվ կառավարման շատ բարձր որակ, ունի թափանցիկության եւ հաշվետվողականության ամենաբարձր ստանդարտները, որը հանրային կապիտալի շուկա մուտք գործող ընկերության համար թերևս ամենակարևորն է։ Սոլիսի պարտատոմսերը կարելի է ձեռք բերել առցանց Ամերիաբանկի My Ameria հավելվածի My Invest ներդրումային հարթակի միջոցով, իսկ նրանք, ովքեր նախընտրում են ավանդական տարբերակը, կարող են այցելել բանկի ցանկացած մասնաճյուղ, լրացնել հայտ հանձնարարականը կամ հայտ ուղարկել Ամերիաբանկի էլեկտրոնային հասցեին՝ capitalmarkets@ameriabank.am։ Պարտատոմսերից ներգրավող միջոցները ուղղվելու են թե կապիտալի կառուցվածքի օպտիմալացմանը, թե նոր ներդրումներին։ Մենք մշտադիտարկում ենք ներդրումային շուկան արևային էներգետիկայում եւ այս պահին աշխատում ենք մի շարք հնարավոր ներդրումային պրոյեկտների վրա, ներառյալ կուտակիչ կայանների կառուցում, ենթակառուցվածքներում ներդրում, նոր արևային կայանների կառուցում։ Առաջնային տեղաբաշխման ավարտից հետո Սոլիսի պարտատոմսերը կցուցակվեն Հայաստանի ֆոնդային բորսայում, ինչը նշանակում է, որ դրանք հնարավոր կլինի ազատ գնել ու վաճառել նաև երկրորդային շուկայում։ Հաշվի առնելով հետաքրքրությունը, թողարկված 20 000 հատ պարտատոմսերը կարող են սպառվել նախատեսվածից շատ ավելի վաղ։